Ոչմ սիրելի ակնդիրներ, եթերում 5 շաբթին է, այսօր ես հյուրն կալել եմ քաղաքագետ Թևան Պողոսյանին, բարևձեցնել եմ Պողոսյան, շնորհակալ եմ հավեր ընդունելու համար։ Ձեզ շնորհակալություն հավերի համար։ Պարոն Պողոսյան, հետաքրքիր զարգացումներ կան Լաչինի Միջանցքի հետ կապված, բավական հետաքրքիր իրավիճակ է ստեղծվել ամբողջ աշխարհը, ես կասեի, սկսած առանձին երկրներից, վերջացած արդեն եվրոպական կառույցներով, դատապարտում են Ադրբեջանի միակողմանի այդ քայլը, միջանցքում անցակետ տեղադրելու հետ կապված, քննադատում են նաև Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը, բայց մենք տեսնում ենք, որ չկա վարչապետի հայտարարությունը հենց այդ մասին, մյուս կողմից էլ արդյոք նա ունի ասելիք այն բանից հետո, երբ հայտարարեց ազգային ժողովում, որ Արցախը ըստ էության Ադրբեջանի մաս է։ Անհրաժեշտ է ձեր հարցի մեջ մի քանի մասի բաժանենք, որ բանանենք էլի։ Առաջինը, ոչ թե հետաքրքիր, այլ ցավալի, բայց կանխատեսված սցենարի։ Ես հետո կասեմ ինչու է հետաքրքիր։ Հա, ցավալի, բայց կանխատեսված սցենարի շարժում թշնամին, սրա մասին մեկ անգամ չեն ասվել փորձագետները անցած երկու տարիներին, հազարավոր մարդկանց, որ նայեք այս կանխատեսումներն ու զգուշացումները հնչել են, այնպես որ ցավալի է, որ մենք պատրաստ չենք եղել։ Երկրորդ բաժինը միջազգային հանրության արձագանքը, և հասկանում եք, միջազգային հանրությունը իր այդպես ասած դատական բարձր իշխանության ներքո որոշում ունի ընդունված, որը փետրվարին է եղել, եթե չեմ սխալվում, և երկու ամիս անցել է, ինչ-որ մի բան չի փոխվել, դա էլ է ցավալի։ Այնպես որ այդ տեսակի հայտարարությունները եղել են, իսկ ինչի իրանք գիտեք, հատուկ ծառայություն չունենք, որ իմանային Ադրբեջանը ինչա պատրաստում, եթե չէին ցանկանում տենց հայտարարություններ ընդունել, նախորդ գործողություններ անեին, նախորդ զգուշացնեին, նախորդ տաժիչ այն գործիքակազմը օգտագործեին, որը կստիպեր Ադրբեջանին չկատարեր այս քայլը։ Իսկ Հայաստանի իշխանությունների մասին դե արդեն ամենաշատն ասել, երկու տարուց ավել, որ ձեռները լվացել են Արցախից, այնպես որ մի զարմացեք, հա, արտաքին գործերի նախարարությունը իր հայտարարությունը անում է, կառավարության նիստին, նոցոթե էլի դրան անդրադարձ կատարվում է, ասվում է շատ ժամանակ, երեկ երեկոյան էլ է չոր ձևով ասվել, որ չգիտեմ, Լաչինն էլ պարզվում է պատկանում Ռուսաստանի Դաշնությանը, որը անհասկանալի ձևակերպում է ընդհանրապես։ Բայց ես ամեն ինչը կանխատեսել էր, այս քաղաքականությունը, որը վարել է Հայաստանի գործող իշխանությունների անցած երկու տարիներին, այս տեսակի արդյունքի պետք է բերեր, այնպես որ ցավալին այստեղ է իրականության մեջին, և ունենք մեկ սցենար խնդրի լուծմանը, որը մենք այսօրվա դրությամբ բոլոր բաներով մնացել է, դա 1992 թվականի սցենարով հայ ազգը կարողանա միավորվի և կարողանա շրջափակումից դուրս բերի Արցախին, այլ որևէ սցենարով ճանապարհի բացում չի լինի։ Հիմա եթե տեսնում նայում ենք պետությունների դրվածքը ամբողջ աշխարհում, թերևս մենք չենք կարող գտնել մի պետություն, որի տարածքով, այսպես, որը պիտի պարտավորվի իր տարածքով անվերահսկելի ճանապարհ կոնկրետ միջանցք տրամադրի հարևան պետության կամ որևէ այլ երկրի։ Ինչու պետք է Ադրբեջանը տրամադրի այդ միջանցքը, երբ հենց Հայաստանի վարչապետն ասում է, որ Ադրբեջանի ամբողջականության մեջ է Արցախը։ Պատմության մեջ երևի կլնեին ների դեպքեր, երբ որ խաղապահների վերահսկողության տակ էր անցնում, բայց դա գալիս էր ստորագրված, նույն Ադրբեջանն էլ է, չէ՞, ստորագրել նոյեմբերի 9-ի փաստաթուղթը։ Ինքը իր համաձայնությունը տվել է, բայց դրա այդ միասին նաև էլով այդ փաստաթուղթը ստորագրել Ռուսաստանի Դաշնությունը, որը ինչ էլ անի, իր շահերից է անելու, և Հայաստանի Հանրապետությունը, որը ցավոք սրտի ամեն ինչ արեց, որ նպաստի, որ Ադրբեջանը ունենա հիմնավորում։ Ադրբեջանի հիմնավորումը որ մեկն է, որ ասում է, դե եթե ճանաչել եք մեր տարածքային ամբողջականությունը, ուրեմն իմ տարածքում ամենտեղ պետք է իմ վերահսկողությունը ունենա։ Այդ ստորագրած մեկը։
Այն որ Ադրբեջանը գնալու էր այս տեսակի սցենարներին, բոլորը գիտեին, բայց ով թույլ տվեց, որ այդ հիմնավորումները շուտ կա կամ ապահովեց։ Այստեղ էլ գալիս է խնդիրը, որ մենք ոնց հայահայական հանրություն եւ հայեր ունենք մենակ մեկից պահանջելու։ Թշնամուց ի՞նչ պահանջում։ Թշնամի բաց տեքստով ասում է Երևաննել եմ գալու վերցնեմ, հլուր եք։ Մնացած այլ երկրների իրենց շահերից են որևէ գործողություններ անում։ Համաձայնվում են, պարտականություններ են վերցնում, հետո այդ պարտականությունները չեն կատարում։ Ինչ մենակ բանում, ասենք ցանկացած ուկրաինացու համար, եթե նայենք, ժամանակ ինչ ստորագրած գաղափարը, որ իրանք ատոմային զենքերը հանձնում են, որ իրանց տարածքային ամբողջականությունը վերաշխարհ իրանց կոշիկից, եթե նայենք, ապահովել է։ Չի ապահովը, չէ, աշխարհում ի վերջո այսօրվա վիճակում ապահովը չէ, այսօր ասենք ինչինք մենակ մեզ թվում, թե ամեն ինչ մեր հետ է տեղի ունենում, ոչ, բոլորի հետ է կարա տեղի ունենա, եթե քո քաղաքականությունը դու ինքդ չես փորձում վարես այնպես, որ թույլ չտաս, որ դա լինի։ Իսկ դրա համար ի՞նչն էլ բան անում, ամեզ ասում եմ, պետք է հզորանանք, որ կարողանանք մի բան անենք, ո՞ւմ էիք սպասում երկու տարի, կամ ասենք միգուցե սիրուն խոսք ասելով էիք հզորանալու։ Դե չէ ելնելու, բայց հզորության միակ աղբյուրը ունենք, դա մեր ազգային միասնության խնդիրն է, որտեղ մենք բոլորս դրա վրա ջանք դնենք եւ ամեն ինչը նայենք, որտեղ չկար արդեն օրենքով, անօրենքով չի։ Եթե որ գալիս է խնդիրները հայրենական պատերազմի եւ ազգային խնդիրների, աշխարհի որևէ մի օրենք չի աշխատում, բացի նրանից, որ դու պայքարում ես մինչեւ ոչ եւ ամեն գնով։ Հայաստանի վարչապետը միջազգային հանրությանը մեղադրեց, որ իջեցրել են պլան կան, այսինքն այդ Արցախի նորան հետ կապված, բայց հիմա այս իրավիճակում մենք տեսնում ենք, որ միջազգային հանրությունը ամեն դեպքում իր այդ քայլով, իր հայտարություններով ցույց է տալիս, որ Արցախի հարցը դեռ վճռված չէ, մինչդեռ Փաշինյանը այդ ուղղությամբ հակառակ հայտարարություններն է անում, իբր թե Արցախը այլևս Ադրբեջանի կազմում է եւ ստացվում է, որ ինքն է իջեցրել Հայաստանի պլանկան։ Այո, եւ այստեղ ամենակարևոր բառը պարտադրել բառնամ։ Միջազգային հանրությունը չի կարա պարտադրի, միջազգային հանրությունը կարա գա առաջարկի կամ որևէ մի բան, հա, ասենք հայտարարություն անի որը։ Իրանց շահերից ելնելով։ Հա։ Միևնույն է, վարելու են այդ քաղաքականությունը, չգիտեմ ինչ են ասել, ասող եղել է թե չի եղել։ Այն որ Ադրբեջանն ու Թուրքիան ասել են, դա գիտենք, մնացածներից ոնց պարզվում է, ոչ մեկ չի էլ ասել, ասորեն որ շարունակում են, հա, թե չէ հալպարագայում կասեն, դե մեր առաջարկածներ են։ Պլանկեն միակ մարդը, որ իջացրել է, եղել է Հայաստանի գործող բանակցողը, որը չգիտեմ ինչի որոշել է, որ իջացնի, եկ քեզ առաջարկել են, ասել չեմ իջացնի։ Քո օրենքները, քո սահմանությունը, քո անկախության հռչակագիրը քեզ ամբողջովին հիմնավորում են դա։ Ո՞վ է ասել, որ դու պետք է պատրաստներ իջացնել, եւ որն է այդ գինը, որ իջացնում ես։ Զոր թող իզուր տեղը բան չանեն, դա ասենք դարձված այլ շահերից ելնելով, որտեւ երբ որ գալիս են, քեզ մի բան են առաջարկում, մի բան էլ հասկանում են, որ պետք է տան, չէ՞, այդ ի՞նչն եք որոշել, որ իրանցից ուզեք։ Երեք մեզ ասացիք նույն ձևի գործող իշխանության ներկայացում, որ անվտանգության երաշխավոր չունենք, դրա մասին ոնց որ թե գործող կառավարության ղեկավարն էլ այն չէ մի քանի անգամ ասել, որ չունեն ոչ մի անվտանգության երաշխավոր։ Դա ասենք ի՞նչն է, ձեզ ասում էին այս է լինելու, բայց դուք ի՞նչ եք իրանցից ուզում։ Այստեղից է գալիս խնդիրը, որ դա դուք եք արել։ Բայց լավ, բանակցողի գաղափարը ո՞ն է դնում, որը անհնարին դարձնում է հնարավոր։ Հիմա ոչ թե լսում է, թե ինչ են կողքից առաջարկում, ոնց որ նայես առաջարկ կարային անեն, եկեք նրանպես Հայաստան մի եղեք, վերջացնենք, ուրեմն պետք է համաձայնվեն դրան։ Դե ասում է, հազար ու մի բան կարան այնց առաջարկեն, բայց քաղաքականության արդյունքը դա քո վարած գործողություններն են, այն գործողությունները այլ անի, ստանայիր այլ արդյունք։ Ադրբեջանը այսպես է մեկնաբանում, որ անցակետը դա կգործի այնպես, ինչպես վայել է ժամանակակից աշխարհում ընդունված ձևերին, ավելի ցիվիլ ձևով, մարդկանց տեղաշարժին կնպաստի եւ այլն եւ այլն, այսինքն եթե հայերը ուզում են գնան Արցախ կամ հակառակը, Արցախի հայերը ուզում են գան Հայաստան, կարող են շատ սովորական բոլորին
բոլորը երկրներում ընդունված կանոններով անցնել այդ անցակետով եւ այլն եւ այլն։ Ըստ էության փորձում է խուսափել այն մեղադրանքներից, որ դա ընդամենը շրջափակում է ավելի խստացնելու ձևը։ Անդրասյան, ձեր ասած ամբողջական այդ հարցի ձևակերպումը ավարտվեց առաջի ձեր երկու բառի մեջ։ Ադրբեջանը ասում է, ցանկացած հայի համար դրանից հետո պետք է ներ վերջակետ եւ ընդհանրապես չընդունել։ Քանի տարի է Ադրբեջանը ասում, որն է ասածը ծառը։ Ասենք ինչն ենք մենք քննարկում։ Ասենք մեր այսօրվա օրակարգի խնդիրը լիակատարի բանա, ինչ պետք է անենք, որ ընկերեք, որ Փաշինյանի հայտարարությունից հետո գուցե արդեն իրենք էլ են համաձայն եւ այդ հայտարարությունները որ Արցախը այլևս Ադրբեջան է։ Եվ գուցե այդ հայտարարությունները այսպես պայմանավորված են։ Ադրբեջանը Փաշինյանի հայտարարություններին էլ որևէ մեկին չի համաձայն։ Ինքը իր քաղաքականությունը եւ իր նպատակների մասին բարձրաձայնել է։ Հա։ Սյունիքն էլ են վերցնելու։ Սևանն էլ են վերցնելու։ Հայոց ձորն էլ են վերցնելու, Երևանն էլ են վերցնելու։ Ինչի մասին է խոսքը։ Եթե որևէ պարագայում, եթեներ չկան։ Ինքը տենց է ասել։ Պետք է այսօր ասի, Հայաստանը կարա 29,000 քառակուսի ապրի, բայց 800,000 ուր մնաց, եթե տենց նայի։ Արդեն բան արա, բայց ինչքան հիշում եմ, բոլոր նախկին բանակցողները եւ այսօրվա գործողը մի քանի անգամ դրա մասին ասել են։ Ադրբեջանի հետ մի բան որ պայմանավորում ես, հաջորդ օրը ավելին ա ուզում։ Այսօր այդ դրանից հետո Ադրբեջանը ասում ա վերջակետ ա դրվում։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթի որ կետն ա կատարել։ 6-րդ կետը կոնկրետ ո՞ր կետն ա, որը կատարել։ Դե ոչ մեկը։ Ուրեմն ասենք ի՞նչն ա նշանակում ասելու։ Այլ խնդիրա, թե դու նպաստում ես քո վարած քաղաքականությամբ նպաստում ես, որ ինքը իր համար հիմնավորումներ ունենա աշխարհի միշտ բան։ Թե հակառակը որևէ բան չունենա։ Գրեթե վերջում ես ինչի մասին մենք խոսում ենք, այս դիվանագիտական աշխարհում այսօրվա գործողների կազմակերպվածության իմաստով եւ ամեն ինչով որևէ հաջողություն չենք ունենալ, նորից եմ ասում։ Ցավոք սրտի մեզ միացել է 92 թվականի սցենարը, բայց դրա հետ միասին պետք է մի բան ունենալ։ Դրանից չենք խուսափելու։ Ոնց պետք է պատրաստվել դրան եւ հենց այդ նույն հաջողությամբ իրագործել։ Լաչինի միջանցքում ցավալված այս իրադարձությունների ֆոնին փոխվեց Արցախում գտնվող ռուսական զորակազմի հրամանատարը։ Ներկայացնում են մարդուն շատ պատասխանատու տեղերում, ուրեմն կատարել է իր առաքելությունը, հիմա էլ եկել է Արցախ։ Անձնական որակների հետ կարող ենք ինչ-որ բան հույսեր կապել նրա, կամ թե նա ուղղակի շարունակելու այն, ինչ դե բնական է Ռուսաստանի քաղաքականությունը։ Հա, երկու բան, որը պետք է գիտակցենք ամբողջովին եւ առաջի օրվանից։ Ասում ենք խաղապա զորքեր։ Այսինքն զորք բառ ենք ասում, զինված ուժեր ենք ասում։ Պետք է հասկանանք, որ ուրեմն ղեկավարը զինվորը նույն ձևի ոնց ամենավերջի զինվորը, որը կատարում է միայն հրամաններ։ Հրամանը վերևից է գալիս։ Կրեմլից կհրամայեն մի բան փոխի, այդ փոխելու էր, նախկինն էլ էր փոխելու։ Համար Հայաստանը ոնց ստորագրողներից մեկ է այդ պայմանագրի, եւ եթե այդքան է, պետք է ամբողջ օրը Կրեմլում մնալ, որ Կրեմլից հրաման փոխեր։ Հենց որ փոխի, մի բան փոխվելու է, եթե չէ, ի՞նչ պետք է հույս ունենանք։ Կարո՞ղ է մի քարիկ ու քաղցր խոսք ասի, այնց դնի միկում, ոնց ասենք բանակցող կամ մարդու կյանքում ավելի շատ տեսած, իհարկե ավելի սիրուն խոսակամ նախկինը, կամ գնում էին նախկինին ասում ես, կամ ավելի խիստ խոսի։ Դե հայերի հետ խոսալու մասին, այս կոմի հետ չգիտեմ ոնց է խոսալու։ Այս կոմի հետ էլի հրամանի ներքո է խոսալու։ Հրաման կտան գնա խիստ խոսա, խիստ խոսա։ Չեն թա այդ հրամանը չի խոսալու։ Մենք պետք է այստեղ մի բան գիտակցենք, որ երբ որ խոսում ենք զորքի մասին, ինչպես մեր սեփական զորքը պետք է հրամանի ներքո ամեն ինչը կատարի։ Այնպես էլ դա Ռուսաստանին է վերաբերվում։ Նա եթե ունես հրամանատար, որը գալիս ասում է, ես հրամաններ եմ տվել, չեն կատարել, այս հրամանատարին են հանում։ Դու զորքի խնդիրն է։ Հիմա եթե վաղը պարզի Վոլկովը Պուտինը ասի, երեք հրամաններ եմ տվել, Վոլկովը չի կատարել, հրամաններ եմ տվել, այս նորը չի կատարել, մեկը չի կա, Պուտինն է մեղավոր, ոչ թե այդ մարդիկ։ Անձերի վրայից հույս դնելը
Ահա որ քիչ բան է։ Այդ անձերի ներգրավվածությունը այլ խնդիրների մեջ կարա լինի։ Հրամանի ձևավորման գործընթացում ինչքան ազնիվ եւ ոնց է այս մարդը փոխանցելու տեղեկությունները եւ ոնց է նախկինը անում։ Այստեղ այս անձերի դերակատարման այս փուլի մեջ, հա, տեղեկություն փոխանցել, հասցնել, հեռախոսով զանգել, գիշերը չքնել, բզբզել եւ այլն։ Ինչքանով է սա անելու եւ ինչքանով է, այդտեղ միգուցե կարող է բանալի, բայց ի վերջո պետք է այն հրաման տվողի մտքի մեջ մենք հասցնենք, որ ինքը պետք է այ այդպես հրամատա։ Արդյոք է սովորդության դա։ Այդ աշխատելով։ Դա մի այդ տարբերակն է։ Հիմա դիվանագիտական կլինի, անձնական կլինի, չգիտեմ ոնց կլինի, ոնց են աշխատելու դա դնում եմ մի կոմ, բայց դրա հետ միասին նորից եմ ասում, գործողների հանդեպ, քանի որ այդ հույսը չկա, այլևս միակ սցենարը 92 թվականն է։ Ամենից որ մնացած ամեն ինչը այն հեքիաթների դաշտից է, որ մեզ համար ոնց հայազգի պետք է այդ հեքիաթների դաշտը շատ շուտվանից ավարտած լինեին։ Ադրբեջանը ասես դե թող սկաները լինի, մենակ մեծ մեքենան կստուգեն, փոքրներին չենք ստուգելու, այդ էսօր ասեց։ Իսկ սցենարները նկարագրվել է շատ։ Այն օր, երբ որ Հայաստանն ասում է, ես ճանաչում եմ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, պետք է դրանից հետո հասկանա, ու չի ասում ստորակետ, բայց Արցախի հանրապետությունը դրան չի պատկանում, ոչ պատմական, ոչ իրավական դաշտում եւ այլն, հենց ինքն էլ չգնա գործընթացի ճանաչման, ապահովելով այդ բոլոր երևույթները Արցախի հանրապետության, ապա այդ դրոպից պետք է իմանալ, որ ուշ թե շուտ մի օր նույն Ադրբեջան ասել, որ կներեք, ինչ գործ ունի ձեր ՀՀ դրամը իմ տարածքում, ինչ գործ ունի ձեր ՀՀ անձնագիրը իմ տարածքում, ինչ գործ ունի ձեր ՀՀ մեքենայի համարները իմ տարածքում, ինչ գործ ունի այլ բանել, կրթական համակարգել, սոցիալական համակարգել, ապահովագրական համակարգել, եւ դա ով ապահովել, ապահովել է հայկական կողմը, որը պարզապես ասել է ճանաչում եմ տարածքային բաղադրը առանց մնացած բացատրությունների։ Որտեւ նախկիններն են բոլորը ասել են, որ ճանաչում են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, բայց ստորակետը դրել են, ասել են Արցախը հանրապետությունը որևէ կապ չունի այդ տարածքի։ Ձեր նշածներից կոնկրետ անձնագրերի հետ կապված արդեն խնդիրը զգալի է դարձել։ Անձնագիրն ա լինելու, բանկային քարտերն ա լինելու, ֆինանսական խնդիրներն ա լինելու, դիպլոմներն ա լինելու, այն որ բյուջետային հատկացումներ չեն կարողանալու երեխաները գան ընդունվեն, որ շարունակեն կրթությունը, եւ այլ մնացած բոլոր երևույթները, ինչ է, ասենք այդ սցենարները ասել են 2 տարի ա դրա մասին ասում են, որ պետք է հասկանանք սրա հետևանքները։ 20 թվականին ռուսական խաղապահները մտան Արցախի հանրապետության տարածք, այսօր արդեն օրացույցին 23 թվականն է, այսինքն մոտ 5 տարի ժամկետով մտան, 23 թվականն է, 3 տարին անցավ, մնաց 2 տարի։ Ինչ երաշխիքներ կան, որ այդ 2 տարում հարցերը լուծված կլինեն եւ ռուսները կհեռանան, կամ հակառակը ոչինչ էլ տեղի չի ունենա եւ ռուսները չեն հեռանա։ Նայեք, 3 իրեն ստորագրել։ Այո։ 3 երկրներն էլ իրենց շահերից առաջ գնալով իրենց գործողություն են։ Ռուսաստանի, եթե պետք լինի հեռանա, հեռանալու է Չինայելու, ինչա վիճակը։ Եթե պետք լինի մնալու, ձևերը գտնելու է ոնց ապահովի իր մնալը։ Ադրբեջանին, եթե պետք է լինելու, ինչ ասես ամեն որ ռուսներին հեռացնեն, դրան գնալու են ու անելու են առանց որևէ բան։ Հիմա ստեղ գալիս է մեր հայկական կողմին ինչա պետք։ Որն է մեր նպատակը։ Որ ռուսական այդ խաղապահները այնտեղ մնան, ոնց պետքա նենց անենք, որ իրանք մնան։ Այլ պարագայում կարող այլ ընտրանք ունենք։ Սեփական զինված ուժերն եք հզորացնում այնքան, որ 2 տարի հետո դուք եք նա պայման վերում, նոր պայման։ Ռուսաստան գնա, հայկական բանակը կպահի։ Ինչպես 94 թվականին։ Չէ՞ որ եթե նայենք 91-ին դեռ կար ռուսական բանակամ, սովետական բանակ այնտեղ, բայց 94-ին կար։ Դա ուրեմն մենք ենք, չէ՞ կարացել այդ իրավիճակը ձևավորենք։ Մինչկով ասել որ պետք է այս 2 տարվա մեջ որևէ մի բան չանենք, որ այդ նույն իրավիճակը ձևավորենք ու չազատագրենք մեր հայրենիքը։ Չվերականգնենք Արցախի հանրապետության օկուպացված բոլոր տարածքները դեօկուպացիա անենք եւ կարողանանք մեր հզոր հայրենիքը նորից ձևավորենք։ Այսինք ինչ ենք մեր սցենարները մենակ այդ մի հատիկ նայում ու կմաճուտ մեջ։
Երբ որ ասում եք, որոնք են երաշխավորները, երաշխավորները մենակ պետք է լինի քո իրական ցանկությունը, եւ եթե դու ունես այդ երազանքը, ունես այդ ցանկությունը, ուրեմն քո ամեն օրվա աշխատանքը դեպի այդ ուղղությամբ, որը ցավոք սրտի դա չունեն։ Իսկ մնացած ամեն ինչի հանդեպ երաշխիքներ չկան։ Նույնիսկ գործողները, որ մի տարի ասում էին խաղաղության, խաղաղությունի շուրջ գիտեմ սինորակարգով, հիմա ինչ են ասում։ Դե հա կա, բայց դե ով է դրա երաշխիքները տալիս։ Երաշխիքը այսօր միայն մեր ազգային միասնությունն է եւ մեր հզոր զինված ուժերը, եթե կձևավորենք։ Այս հարցում արդյոք դերակատար չի լինելու, ասենք, միջուկային տերություն Ռուսաստանի տարածաշրջանային շահը։ Ի վերջո կոմունիկացիաների հանդեպ նրա Կոմունիկացիաների հանդեպ հենց թեկուս նրա հետ արգելվածությունը։ Ուրեմն պետք է գիտակցենք, մենք ինչ պետք է անենք, որ ապահովենք Ռուսաստանը դիտարկելով Մոսկվայից դեպի մեր տարածաշրջան նայելուց, ասած, հայերի հետ եմ անելու, որտեղ հայերը կարան ինձ ապահովեն իմ շահերի բավարարումը։ Ահա։ Դա ինչ են ասում, չկան հավերժ բարեկամներ ու ընկերներ, կան հավերժ շահեր։ Դե այդ շահը ինքը նայում է ում հետ կարա իրագործի։ Եվ ում հետ իրագործի, դրա կողքին էլ գնալու է կանգնի։ Որ քիչ ռեսուրս ծախսի եւ իր ուզածին հասնի։ Հիմա այստեղ մեր խնդիրն է գալիս, նորից մեր մեջ պետք է նայենք։ Այն ցանկացած հարցը ինչ է որ տալիս, այդ սկսում է մեզանից։ Եթե մենք մի հատ նպատակ ենք դրել, որ մեր ուզածին ուզում ենք հասնենք, մենք էլ պետք է հասկանանք, ում հետ ենք ուզում հասնել։ Նրանք ասում են, լավ կլինի, որ միջազգային հանրությունը ավելի մեծ ներկայություն ունենա Արցախում։ Իսկ ո՞վ է ձեզ խանգարում, որ դա ամրագրեիք զինադադարի նոյեմբերի 9-ի պայմանագրում։ Ո՞վ է ձեզ խանգարում, որ դա ավելի շուտ անեիք, երբ որ գիտեիք, որ սա պատերազմ լինելու։ Ո՞վ է ձեզ խանգարում, այսքան տարվա մեջ գործողություններ անեիք։ Իսկ ո՞նց է ստացվում, նայեք։ Հարց են տալիս, ասում են, Մինսկի խումբը ինչի պետք է վերականգնի, ասում են, դե Մինսկի խմբի անդամները իրար հետ չեն խոսում։ Միջազգային հզոր երկրներ այդ նույն Մինսկի խմբի անդամները չեն։ Այնպես գալիս են նույն ձևի իրար հետ սկի չեն խոսում, նստեն սեղանի շուրջը, իշխուր քաղաքական հարց խոսեն, նստել են իրար կողքն, նստեն, ասեն, թե ում ներկայությունը դե ոնց է ավելանալու։ Հասկանում եք, որ արդեն ասենք այդ նույնիսկ այդ նախադասությունը ասելուց մենք ինքներս մեզ ենք խաբում ելնում։ Ինձ ուղղակի այսպես խոստովան եմ հաճելի է, որ շատ բաներ կապում եք մեզ հետ, մենք պիտի անենք, մեզնից է կախված եւ այլն եւ այլն։ Հայաստանի Հանրապետությունը կոչում, եթե տենց ենք ընկալելու, ուրեմն հայերը պետք է անեն։ Այո, բայց այս ամբողջ համաշխարհային լրահոսի մեջ ուղղակի մարդ գլուխը կորցնում է, եւ իսկապես հաճելի է լսել հենց այդ տեսակետը, որ մեզնից է կախված, թեև տեսնում ենք Հայաստանից կախված գրեթե այլևս ոչինչ չի մնացել։ Ինչ պիտի անենք, որ մենք մեզնից կախված անենք։ Լավ, այս իշխանությունները եթե հնարավոր չի, ազգային երազանքի վերականգնում եւ ազգային միասնություն, ուրիշ ոչ մի բանը մեզ ռեսուրս չի տալու, պիտի արի։ Պետք է ուրեմն ամենաառաջի գաղափարի մեջ գլխավոր պարակտողը հանուն հենց երկրի ինքնական գիտակցված հեռանա, դրանով ապահովելով նոր դեպի ազգային միասնության առաջի քայլում, որտեվ պարտված իշխանությունը վերելու է նոր պարտություն։ Այո։ Եվ եթե դու նույնիսկ լավ, չգիտեմ, երեխաներին ենք անջատում, բայց կորնեի թորներ, ինչ որ բաների մասին մտածում ես, ապագայի մասին կամ հանուն Հայաստանի, ուրեմն պետք է հասկանաս, որ դու ունես գործողություն անելու, այդ գործողությունը առաջինը պետք է անես, որ նպաստես ազգային միասնության ձևավորման եւ ազգային երազանքի վերականգնման։ Շնորհակալ եմ ձեր ժամանակի համար, կհանդիպենք սիրելի բարեկամներ։